Ամեն անգամ երբ գալիս եմ Գյումրի, ես վերադառնում եմ հայրենիք։ Հետաքրքիր այն է, որ երկար ժամանակ այդ զգացողությունը կար, բայց փաստավորված չէր։ Եվ մի քանի տարի առաջ մի խնջրքի ժամանակ ընտանեկան, մեր ընտանիքը այդքան էլ մեծ չէ, եւ ներկա են նաեւ մեր ընտանիքի մեծերից, խոսքը խոսքի հետևից, խոսքը խոսքի հետևից, եւ ես իմացա, որ ես իրոք գյումրեցի եմ։ Պարզվեց, որ իմ տատիկը, հայրիկիս մայրիկը գյումրեցի է։ Իհարկե, սա շատ կարևոր էր ինձ համար, նաև այն պարագայում, որ շատերը ասում են, լավ, այս տղեն ես հումորը որտեղից։ Հերապացույցը իհարկե մի քիչ երկար սպասեց, բայց կարևորը հաստատվեց։ Ուզում եմ մի փոքր խոսել այս համերգի մասին, այս համերգների շարքի մասին։ Տարվա սկզբին, երբ մտերմիկ ընթրիքի ժամանակ մայեստրո հետ նստած էինք և ծնվեց այս գաղափարը, այն ժամանակ դժվար էր պատկերացնել, թե ինչ ճանապարհ պետք է անցնենք դրա համար, որովհետև ինքը և գաղափարը, և նրա իրականացումը պետք է լիներ այնպիսի բարձր մակարդակի, որ ուղղակի արժանի լիներ մեր մայեստրոյին, մեր պարոն Մանսուրյանին։ Եվ սկսվեց աշխատանքը, բավականին բարդ ծանր, և իր վրա այս բարդություն և ծանրությունը վերցրեց Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Վիրապյանը, որ դուք շատ լավ գիտեք, որ գյումրեցի է, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել և գյումրեցիներին, և Գյումրիին, որ ժամանակավոր պարտքով պարոն Վիրապյանին տվել եք մեզ, որպեսի այն մշակույթը, այն մշակութային արժեքները, այն ճաշակը, որը կա Գյումրիում, պարոն Վիրապյանը բերի նաև իր հետ Երևան։ Եվ իր գլխավորությամբ աշխատանքները սկսվեցին, դուք շատ լավ գիտեք, որ համերգաշարը սկսվեց Արցախից, հիանալի համերգ, այնուհետև տեղափոխվեցինք Երևան, այնտեղ նույնպես մի քանի համերգ, նույնպես հրաշալի, և այս ամենի կուլմինացիան իհարկե չէր կարող չլիներ Գյումրիում։ Եվ մի փոքր թույլ տվեք նաև խոսեմ մայեստրոյի մասին, իր երաժշտության մասին։ Երբ ես փոքր էի, հայրս երաժիշտ է, ես մեծացել եմ երաժշտության մեջ, ամբողջ օրը և գիշերները նաև առանց չափազանցնելու, ես լսել եմ երաժշտություն, լավ երաժշտություն, նաև արգելված սովետական միության ժամանակ երաժշտություն, որ հավաքվում էին և լսում էին երաժշտություն, որը սովետական միությունը արգելում էր, նաև կլասիկա և այլն և այլը, և ամեն անգամ երբ արդեն իմ փոքր հասունացա, մեծացա, նաև երաժշտական դպրոց էի գնում, մեկ օր հայրիկիս հարցրեցի, երբ լսում էի, էլի, ես չեմ հիշի, գերմանացի հա կոմպոզիտորներից մեկի երաժշտությունը, ու իրոք իմ մեջ չէր տեղավորում այս զգացմունք, թե ինչպես կարելի է ստեղծել այս տիպի երաժշտություն, հայրիկիս հարցրեցի, ինչպես կարող է մարդ մտածել այսպիսի բան, ինչպես կարող է դա պատահել, և հայրիկս ասեց, ես հստակ պատասխանը չգիտեմ, բայց կարծում եմ, Աստված իր երաժշտությունը նվիրում է մեզ այս հիանալի կոմպոզիտորների մեզ։
միջոցով։ Եվ Աստված մեզ նվեր է տվել Պարոն Մանսուրյանին, ու իր միջոցով իր Աստվածային երաժշտությունը նվիրում է մեզ։ Մայեստրո, շնորհավորում եմ ձեզ, համարում եմ, ու շնորհակալ եմ ձեզ։